Զորավարն ընտանիքին գիշենք, գիշենք իրենց կոզողությունները եւ գիշենք ինչպես ինքը ինչ բերավ մեզի, որբեսի բարոյաբես մինչեւ այսօր մենք միանանք եւ առաքելությունը կատարենք ինչպես որ մենք կատարեցինք այսօր։ Պետք է նշեմ ձեզի մի բան։ Մենք այդ զինվոր ունեինք, որ միացել է Արցախյան առաջին պատերազմի ազատագրական բանակի ժամանակ, ինքը Արևմտյան Հայաստանի զավակ մնե, որ եկել է մինչև Մարտակերտ եւ մնացել է մեր մոտ եւ մեզի հետ բարավել է, որպեսի ազատագրական բանակը ըստիացեն։ Այդ դղան մեր զավակը վերջը գնաց Սուրիա 2011-ից ի վեր եւ այնտեղ պատրաստել է քրդական ուժեր, այս այդ քրդական ուժեր, որ գսենք մենք իրականության, մինակ քրչիկա, գար քրդացված հայեր եւ մեծ ամաստությունը քրդացված հայեր էին եւ ինքը մեր շունչի վրա, մեր բարաբունքներու վրա ինքը շարունակեց պատրաստել այդ զինված ուժերը, որ մինչեւ հիմա գույմա գոյություն ունին Սուրիայում։ Մեր դղան Նուբար Օզանյանն է եւ ինչ կարդակրքիր ինքը վերցել է եւ Նուբարի անունը եւ Օզանյանի հայրանունը։ Այդուհետ համար ուժեի ցույց տամ ձեզի, որ Արևմտյան Հայաստանի սուր խաչը մենք պիտի փոխանցենք իր ձնողները, որ Սուրիա գտնվին այսօր, եւ ուժեի, որ նշեմ ձեր դիմասը այդ պատկերավորում։ Շնորհակալություն ձեզի եւ միասին միշտ լինենք Զորավար ընտանիքի իշադակը, ինչ կնշանակե, կնշանակե, որ Արևմտյան Հայաստանի զավակները եւ Արցախի զավակները եւ Հայաստանի Հանրապետության զավակները պետք է միասին լինենք, մի բրունցկով լինենք, որպեսզի կարողանանք դիմադրություն ներկայացնել այդ բոլոր անցակորդությունները, որ կկատարվեն մեր կողքի վրա, անշուշտ։ Պիտի շարունակեն այդ անցակորդությունները, ադորամար մենք պետք է միասին լինենք եւ դիմադրություն ներկայացնենք։ Շնորհակալություն ձեզի։ Զորավար Անդրանիկը ծնվեց 157 տարի առաջ եւ իր ծնունդով հիմքը դրեց նորագույն զինյալ ազատագրական պայքարի, որտեղ հավասարակշռված պայքար էր մղվում ընդդեմ մեր թշնամիների, բոլոր նրանց, ովքեր որ կռվում էին հայ ժողովրդի դեմ։ Զորավար Անդրանիկը իր խիզախությամբ, իր հայրենասիրությամբ դարձավ սիմվոլ, հայ ժողովրդի սիմվոլը։